Խելաչաուրիս մունիցիպալիտետ չիմ ծխովրաբի մաղալի ակադեմիուրի մոստրաբի ստուդենտա խել շեցքով բիստույս ախալի միզնոմբրույու պրոգրամը ամոգմետիտա։ Պրոգրամիս թանախմատ մունիցիպալիտետ չիմ ծխովրաբի ստուդենտաբի Մարդավս պրոգրամը սամոմովլո դու պրոգա պարտով դեպատ այգի միզնած ունետաբիս մոտիվացիիս գազրտասի սախավս։ Ինիսիատ էվի չվերի ծակրեմուլոշի դավամտքի ծետտու, դումսա ձալիան դիտի թանխարը Ամիս թավար միզան սարմումադգենց հաչիլ է մետի գանացլեպուլի թավովա, գանացլեպուլի սազուգադույվա պխավ դես վինայիդան, սորետ գանացլեպուլի սազուգադույվիս վալիա մումովարդի չէնի կյոտնեսը չինևլովա։ Ամետով Ար վիզնուն էպտը դղես է մոմավոլի սատույս, անում մոմավոլի թավոված է, ասպտկոտ չվենի էրիս սակիտխի արսեբովիս գինդ էս է դավսուատ, գինդ կվեղնիս գանումի թարևիսա, ձալիան շեպերխնեմը դեմպի ինքնեմը ձալիան դաբալի։